Գյումրիում էր երկրապահ կամավորական միության նախագահ Սասուն Միքայելյանը երկրապահների հետ հանդիպման ժամանակ ընթերցվել է ԵԿՄ Շիրակի մարզային կառույցի ղեկավար Յուրա Ալեքսանյանի լիազորությունները դադարեցնելու մասին հրամանը, ինչից հետո ևս մեկ հրամանով Յուրա Ալեքսանյանը վերընտրվել է նույն պաշտոնում որպես ժամանակավոր պաշտոնակատար։ Շիրակի երկրապահների միջև պառակտում կա, ինչին էլ առաջնահերթ անդրադարձավ Սասուն Միքայելյանը։ Մնանք մասնատված կամ իրար նախանձենք կամ ինչ-որ հարցերի շուրջ չկարողանանք ընդհանուր մի եզրակացության գալ։ Այս ամբողջ իմաստը տղերք, ու այսօր առավել ևս մենք պետք է պատրաստ ենք պատերազմի, բոլորս էլ քաջատեղյակ ենք, գիտակցում ենք, հասկանում ենք, պատերազմում ենք, որ դաշնանու կողմից ժամանակակից այդ սպառազինությունը, որ գնվելա տարբեր պետություններից, դա մի օր պիտի կրակի։ Ու ճշտամին միշտ, մեր դարավոր ճշտամին միշտ վախեցել է մեր համախմբվածությունից։ Երկրապա կամավորական միությունում խնդիրներ կան, բայց կառույցը վերակազմավորման փուլում է։ Խնդիր է դրվել վերացնել տարաձայնություններն ու միությունը բերել համախմբված ու մարտակ կամ վիճակի։ Մենք մեր զոհված եղբայրների կենդանի հոգիներն ենք, մենք պարտավորություն ունենք, մենք այն աշխարհի և այս աշխարհի ներկայացուցիչներն ենք։ Մենք իրավունք ունենք սխալվելու, իրավունք ունենք մասնատելու, մարտվելու, չգիտեմ, ոչ մի ձևի, եթե մեր մասնատումը բնականաբար տանում է, խփելու է մեր պետության հիմքերին, պարզ ասեմ։ Անօթևանություն, գործազրկություն, սոցիալական ծանր վիճակ։ Երկրապահները ուշադրության պակասից ու սոցիալական ծանր վիճակից են բողոքում, բայց կարևորը երկրի սահմաններն են, ինչի պահպանման գործում մեծ է նրանց դերը։ Մեկին մեղադրում է, բոլորն էլ ճիշտ են իրաց տեսանկյունից, բայց ճիշտ են միակն ատվերք։ Մենք մեր մեջ նորից տղամարդություն գտնենք, վերադառնանք մեր արմատներին։ Մենք բոլորս պարտավոր ենք կող կողքի կանգնել, օգնել, լրացնել, ինչի որ մի ամբողջական մենք պետք է պարսպապած սարկենք, ամեն մեկս դառնանք պարսպի քար, որ այդ քարը ոչ մի բան չկարողանա գործալել։ Կարևոր հարցերի շարքին դասվեց դիմ մարմինների ու ուժային կառույցների հետ համագործակցությունը, կապը կա, միայն խորացնել ու սերտացնել է պետք։ Հայրենիքին պետք է մենք կարողանանք պաշտպանել, անարիք պահել մեր սահմանները, եւ ի՞նչ պետք է անենք, ոչ որ հիմա անում ենք, պետք է կռվենք եւ նաեւ զարգացնենք մեր տնտեսությունը, մեր երկիրը հզորացնենք։ Երկրապա կամավորական միությունը խնդիր դրեց ամրանալու համախմբվել, ինչի ուղղությամբ լուրջ ու կառուցողական քայլեր են մշակվելու։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։